Ինչ կասեք տեղի ունեցածի հետ կապված, մենք տեսանք, հա, որ անարգվեց հուշարձանը, այսօր լավ է գոնե հոգևորականները եկան, արարողություն արեցին արձագանքների մասին, հա, նաև ահա որ ցավոտ եւ վիրավորական է հայ ազգի այն մասի համար եմ ասում, ովքեր որ կարողացան մնալ նատարբեր այս վայրագությանը։ Դուք փաստորեն հայ կնոջը, որը որ բալիկներ ափրգեսովից մահից առաջինը իրեն եք վիրավորել, հենց առաջինը, հետո մեզ մնացած բոլորիս։ Եթե պատմությունից տեղյակ չեք, ապա կարելի է մի քիչ կարդալ։ Ես հասկանում եմ, հիմա ամենաթանկ վաճառվողը աշխարհով մեկ ռուսաֆոբիան է, եւ հայերի մասը, ովքեր որ մտնում են 250 աղանդի տեսակի մեջ եւ 200 կներեք Նիկոլի բարերով պտի ասեմ, իրենց հասնում է լապամանից լապողները 200 տեսակ, Նիկոլը սկսում է եւ ավարտում է 200-ով, դրանք բոլորը հակառուսական ոչ թե ունեն ինչ որ ցավ, ոչ, փողի համար ծախվածներ են, իրանք չեն հասկանում իրանց վերջն է, իրանք ստորագրում են իրանց մահվան թուղթը։ Դուք ու հանդեպ եք ընդունել հրոմի ստատուտ, դուք ով եք ընդհանրապես, ով եք, որ դուք դա ընդունում եք, եւ դուք այսքան թշնամիներ եք հավաքում, որ Ռուսաստանում կարողանան մեր հանդեպ ասեն այսպես, հա, չէ, միևնույն է, մարդիկ իմանում են եւ կիմանան ավելի մանրամասն, եւ այն անգրագետը, ով որ ասում է ռուսների դեմ աշխարհն է դուրս եկել, սուտա աշխարհում 8 միլիարդ ժողովուրդ գոյություն ունի, որից այլասերված աղանդավոր եւ մանկապիղծները կազմում են, դա Եվրոպան եւ Ամերիկան է, ընդամենը 800 միլիոն, դա 1 միլիարդ անգամ չի անում։ Իսկ այն ադեկվատ ընտանիք, կրոն, եկեղեցի հարգողները, դա 1.7 միլիարդ 200 միլիոն ժողովուրդ է։ Դուք տեսեք, հայր ջան, ում հետևից է գնում, վրացին խելք է եկավ 2 տարի եւ ոչ մի սանկցիաների չի մասնակցում ռուսների դեմ, բելարուսները խելք է եկան, մոլդովացիները սպասում են, Ուկրաինան մեզ համար փորձադաշտ, որ արեց Ամերիկա, մեր համար դա դաշտ չի, ներեցեք Աֆրիկան, ես չեմ վիրավորում ոչ մի ժողովուրդ, ուղղակի Աֆրիկայի ժողովրդին թույլ չեն տվել կրթվի, որտեվ չկրթված մարդուն հեշտ է խաբել եւ կողոպտել, այդ անում էր Անգլիան, Ամերիկան, Ֆրանսիան եւ այդ խումբը իրենց անգլոսաքսոնական, լավ, ում հետևից է Հայաստանը հերթ կանգնում, այդ բոլոր ով որ կորուստներ են ունեցել, այդ մանկապիղծների, ես չեմ հասկանում, մերոնք իրոք ուզում են, որ իրանց բալիկներին վաճառեն, ոնց որ վաճառում են նրանք, ում հետ որ անգլոսաքսոնները մոտ են։ Արաբական Էմիրատներում շատ ճիշտ արտահայտություն են արել մի քանի տարիներ առաջ, Ամերիկան ունենալ ընկեր մի պրոբլեմա, թշնամի մի պրոբլեմա, ընկերը 2 պրոբլեմ, շատ ճիշտ է, դուք միթե միջև հիմա չհասկացաք, կամ այդքան բանականությունից զուրկ եք, որ դուք հակառուսականության մեջ եք, իրոք ուզում եք ձեր երեխաները, ձեր բալիկները դառնան աղանդավոր, եկեղեցում կնքվեն համասեռամոլները, լուրջ իրոք հայերը ուզում են, դա ես վստահ եմ։ Այս միջադեպի հետ կապված քնչական կոմիտեն հայտարարությամբ հանդես եկավ միայն լայն արձագանքից հետո, ինչ կասեք այս մասին, եւ արդյոք րոպե առաջ չպետք է այս հանցագործությունը պատժվել։ Ես շատ վատ կարծիք ունեմ մեր այս վերադասների բոլորի մասին, եթե հայ ազգը չի հարգում իր հերոսներին, ովքեր որ ազատագրել են Շուշի եւ Արցախ, իրենց տարբեր ձևի պատիժներ են տալիս, որ մայիսի 8-ին Շուշի ազատագրման օրը քոչարան են դատում, Ալիև այնտեղ իր թմով եւ Էրդողան, Բաղչիրի, Ալիև, իրենք քեֆեր են արել, որ իրենց պատժողին Նիկոլը ստեղ դատում է։ Ինչ դատարանի մասին կարելա լինել խոսք, երբ որ ինքը հենց եկավ, սկսեց դատարաններ փակել։ Մենք բոլորս այդ իրանց գախնա խոսակցություն չենք երտավոր լսել ենք, մենք բոլորս գիտենք ճորտ են դարձել ամոթ իրենց, ովքեր որ կոչվում են տղամարդ եւ թասիբ նամուս չունեն, ընտրում են այն թիմը, ով որ գովք անում նարկոտիկի, մանկապղծության, աղանդավորության, դուք քրիստոնեություն ընդունող ազգ, ընդունած, ո՞նց կարելի է, ո՞նց,
առաջին։ Ոնց կարելի է մեր Գարեգին երկրորդի հանդեպ վայրագություն ցույց տալ։ Դուք ով եք որոշեք, ով պետք է լինի։ Աստված է որոշում։ Հռոմի Պապի 16 թվի եկած այցից հետո մերսի մեր Գարեգին երկրորդին, որը որ ոչ մի բան չի ստորագրել հետը, որովհետև ռուսական պատմության մեջ կա մի էջ Ալեքսանդր Նևսկի մասին, երբ որ մանգոլ տատարների հետ պատերազմական վիճակում իրան եվրոպացիները նույն այդ Հռոմի Պապերը ասել են, որ մենք կարող ենք ձեզ օգնել, բայց դուք պետք է կաթոլիկ դառնաք։ Իսկ Ալեքսանդր Նևսկին ասել է, չէ, ես իրանց հետ կկռվեմ, որտեղ իրանք ինձնից չեն պահանջում, որ ես կրոնս փոխեմ։ Եվ միջև օրս Պուտին էլ է դա ակնարկում։ Եվ Պուտինը, ինչքան դուք ինչ կեղտոտ բաներ հորինեք ասեք, պայքարում է ընտանիքի, կրոնի, եկեղեցու համար, եթե մարդ չունի հավատք եկեղեցու հանդեպ, ինքը տարբեր չարիքի ընդունողա, ամեն չարիք կարող է ինքը կատարի, ինքը գիտե անպատիժա ոչ, ստանալու են և արդեն ստանում են, ռուսերեն լավ արտահայտություն կա բիբլայից, «Падзилам воздастся», «Обязательно воздастся», и все те, кто посмели вот этот вот поступок совершить, уже Бог его наказал, он уже лишил его всех ценностей семейных и однозначно церковных. Страшная кара их уже здесь настигла. Они лишились всех Божьих благ. Все 10 заповедей они нарушили. Уже, к сожалению. И дальше будет хуже. Жаль, что за это все будут их дети отвечать. Они не жалеют своих детей. Им без разницы, как их детки отвечать будут за все это. Я еще раз удивляюсь. Африка всех выгнала. Тех же французов, тех же немцев, тех же американцев. Вон Америка отказалась. Она сказала, я Германии больше газ продавать не буду. Мы что здесь ждем? Тоже без газа, без воды, без хлеба. Столько России во время 44-дневной войны отправило сюда оружие через Персию. Братья в кавычках грузины закрыли дорогу. Никто о грузинах ни слова не говорит. Пусть не говорят. Вы зачем Россию хаете? Вы сами не можете вывести оружие с территории России. Русские виноваты. Вы подписываете, что вы везде, вы никчемные. Почему, когда чешские танки, американская всякая техника, немецкая, французская, вы почему о них ни слова не говорите, вы обвиняете тех, которые испокон веков, почитайте Гюлистанский, Туркманчайский договор. Вы что, хотите Александропольский договор нам на голову привести? И вы потом еще скажете, нахкиннэнцахэн, алиева бахтагушакер, вор, хамперет тасняк таринер, ефор кагар, давачан азги, Никола, еф каханзник сторак, ирёк алиева бахтагушакер, ոչ, իհարկե պատրաստել են, լավ, նախկիններին այդքան կարելի է 6 տարի նախկին, չէ՞, դեր սաղ թիմը նախկին է, անչափ զարմացած եմ մեր ինտելիգենցիայից, ահա որ զարմացած եմ, փոխանակ իրանք կրթեն, մենք այսպես փորձում ենք դուրսը մարդկանց ասենք կարդացեք, տեղեկացվեք, միթե վիրավորական չի, որ ձեզ այսքան խաբում են, իսկ իրանք փողի համար են այդ սաղան, արժեքը դարձել է միայն գումար, ամոթ է, ամոթ, ամոթ։ Շնորհակալ եմ։